բնագավառի փորձագետ, ունեմ բազմաթիվ անգամ մասնակցել եմ վերապատրաստումների, հատկապես մեծաթիվ փորձ ունեմ դրսում իրականացվող դրսի ուրեմն արտերկրյա վերապատրաստումների, ինչպես նաև տարբեր դպրոցների եւ քոլեջների, համալսարանների ուրեմն վերապատրաստումների այնտեղի անձնակազմի կփորձեմ աշխատանքի վերջում ներկայացնելուց հետո կփորձեմ որոշ չափով նաև կիսվել այդ առումով եւ ներկայացնել ինչպիսին են վիճակագրությունը։ Կարծում եմ կկարողանամ հետաքրքիր ձեզ տվյալներ փոխանցել եւ հետաքրքիր ուրեմն նյութեր տրամադրել, որոնք իսկապես ձեզ համար հետաքրքիր կլինեն եւ ավելի օգտակար կլինեն, կկարողանաք օգտագործել։ Սկսենք ուրեմն վերապատրաստման այսօր աշխատանքի ընթացքում սկսեմ նրանից ներկայացնելու եմ մի թեմա, որը կարծում եմ շատ արդիական է, հատկապես վերջին ժամանակաշրջանում, երբ որ արդեն ի հայտ եկավ բոլոր ուսուցիչների պարտադիր եւ կամավոր վերապատրաստման մասին, դրան նույնպես առանձին կանդրադառնամ, սակայն եկեք ի սկզբանե փորձենք ներկայացնել սա, ինչ է ուսուցիչների վերապատրաստումը, ինչպիսի հիմնախնդիր է այն իրենից ներկայացնում, որպես հատկապես եթե այն համարվում է որպես մասնագիտական աճի կարևորագույն մանկավարժական պայմաններից մեկը։ Վերապատրաստումը նախ եւ առաջ փորձենք հասկանալ, թե վերապատրաստումն ինչ է իրենից ներկայացնում, որովհետև երբ որ ասում ենք վերապատրաստում, հատկապես վերջին ժամանակաշրջանում, երբ որ կրթական բազմաթիվ փոփոխություններ են տեղի ունենում, բարեփոխումներ են լինում եւ այդ ամբողջը կարծես թե մենք բոլորս ուղղում ենք դեպի նրան, որ փոփոխենք մեր կրթական համակարգը, դարձնենք ավելի արդյունավետ եւ հատկապես, այսինքն ստեղծենք այնպիսի կրթական համակարգ, որը համընթաց կքայլի ժամանակին տեխնոլոգիաների ուրեմն զարգացմանը հետ մեկտեղ, ինչպես նաև աշխարհում տեղի ունեցող բոլոր փոփոխությունների հետ մեկտեղ, որովհետև լինելով մենք ուսուցիչ, մենք ուղղակի որպես ուսուցիչ չենք, այլ առաջին հերթին մենք ուսուցիչ ենք, ստեղծող որևէ անձնավորություն ենք, մենք որը թույլ է տալիս մեզ առաջ գնալ, կրթել, դաստիարակել, սերտել, սերնդեսերունդ փոխանցել, որովհետև այն սերունդը, որին մենք կրթում ենք, դա մեր ապագան է։ Այն սերունդը, որի հետ մենք գործ ունենք, դա մեր հասարակության ապագան է, որից կախված է մեր ամբողջ երկրի անվտանգությունը, մեր կրթական համակարգը, ինչպիսի զարգացած քաղաքակիրթ հասարակություն մենք ունենանք։ Հետևաբար կարևորվում է այս օղակում, որպեսզի ապագայի հետ կապված ինչպիսի որ շատ լավ կառուցված կրթական համակարգ ունենանք, կարևորվում է ուսուցիչների վերապատրաստման հիմնախնդիրը։ Մեր կրթական համակարգում մենք ունենք մի քանի աստիճաններ, որոնք անցնելով, հատկապես երբ առաջինը ընդունվելով համալսարան, ավարտելով բակալավրի աստիճանը, ձեռք ենք բերում ուրեմն ստանում ենք կարողություն, որի միջոցով, այսինքն դիպլոմի միջոցով մենք կարողանում ենք արդեն անցնել աշխատանքի, ընդունվել որպես ուսուցիչ։ Սակայն շատերին գտվա թե սա բավարար է որպես ուսուցիչ աշխատելու համար դպրոցում, սակայն իրականում դա այն առաջին աստիճանն է, այն հիմնաքարն է, որ մենք սովորաբար դնում ենք, որպեսզի կարողանանք ուրեմն որի հիման վրա կարողանանք կառուցել նաև մասնագիտորեն մենք աճել, որովհետև պատկերացրեք մի վիճակ, եթե ունենանք այսպիսի հիմնաքար, այսինքն մենք ուրեմն հիմնաքարն ունենք, տեղադրել ենք եւ այդ հիմնաքարը ուղղակի չենք շարժում։ Ինքը տարիներ շարունակ այդպես մնա իր կարգավիճակում, այսինքն այդ դեպքում ինքը կմնա այդպես ու որևէ փոփոխություն չի լինի։ Տարիների ընթացքում միգուցե հնանա, միգուցե չգիտեմ, մամուռներ առաջանան քարի վրա եւ այլն։ Նույն վիճակում նաև մենք ուսուցիչներն ենք, այսինքն մենք, եթե ցանկանում ենք քայլել աշխարհում տեղի ունեցող փոփոխություններին զուգահեռ, տեխնոլոգիաներին հավասարապես, մենք պետք է ինքներս մասնագիտորեն նույնպես աճենք։ Այսինքն մասնակցենք տարբեր տեսակի վերապատրաստումներին, զբաղվենք ինքնակրթությամբ, անընդհատ լինենք զարգացման մեջ, համակողմանիորեն ներդաշնակ զարգացման մեջ, որը մեզ թույլ կտա ոչ միայն զարգացնել եւ աճել մասնագիտական առումով, այլև որպես ուսուցիչ, որպես անձնավորություն, որպես ապագա սերնդին կրթող ուսուցիչ, մենք ինքներս նույնպես լինենք զարգացած եւ կարողանանք ճիշտ դաստիարակել, ճիշտ ուղի ցույց տալ մեր ապագա սերնդին։ Սկսենք նրանից, որ այն իրենից ներկայացնում է ինչ է վերապատրաստում, այսինքն դրանք դասընթացներ են, որոշակի նյութեր են, կազմակերպված ծրագրեր են,
որոնք ուղղված են ունեն որոշակի տեսլական ու առաքելություն, ունեն որոշակի նպատակ, կոնկրետ նպատակներ ունեն, եւ այդ ամբողջը ուղղված է ուսուցիչներին մասնագիտորեն վերապատրաստելու, նրանց իրենց առարկայի դասավանդման գործընթացում ավելի կատարյալ դարձնելու համար։ Այն իրենից ներկայացնում է բաժանված է լինում երկու մասի՝ տեսական եւ գործնական մեթոդաբանություն է ներկայացնում, որոնք երբ որ վերապատրաստման ծրագիրը կազմվում է, երկուսը միասին խառնվում են, դառնում մեկ համակարգ եւ դա ներկայացվում է որպես ուսուցիչներին որպես վերապատրաստման ծրագիր, որովհետեւ այն իր հերթին կապված է լինում արդեն ծրագրի իրականացման արդյունքում կրթական որոշակի ուրեմն գործընթացի արդյունքում որոշակի ունակությունների, կարողությունների, հմտությունների ձեռքբերումն է, որոնք թույլ են տալիս արդեն նաև ավելի զարգացնել, այսինքն անցնելով որոշակի վերապատրաստումից հետո ձեռք ենք բերում տեսական ու գործնական գիտելիքներ, կարողություններ եւ այդ ամբողջով համեմված մենք մտնում ենք արդեն դասարան, մուտք ենք գործում դասարան, որտեղ արդեն փորձում ենք մեր դասն ավելի կատարելագործել, օգտագործել նոր մեթոդներ, այն ամենը, ինչ մենք ձեռք ենք բերել վերապատրաստման ընթացքում եւ այդ ամբողջը փորձում ենք կարողանում ենք եւ փորձում ենք դրանք օգտագործել մեր դասն ավելի հետաքրքիր դարձնելու համար, փորձում ենք անցում կատարել ավանդական ձևերից դեպի ավելի ինտերակտիվ նորագույն մեթոդներով իրականացվող դասի ձևին, որը դաս երեխային մշտապես դարձնում է ակտիվ։ Մենք գրականության մեջ ունենք այսպես ուսուցչի կենտրոնացված ուսուցում, կոչվում է teacher-centered learning եւ ունենք աշակերտակենտրոն ուսուցում ունենք, եթե ավանդական ուրեմն ուսուցման դեպքում հիմնականում շեշտը դրվում էր ուսուցչակենտրոն ուրեմն գործունեության վրա, որտեղ ուսուցիչն էր հեղինակը, ինքն էր ամենագլխավոր դերում, ամեն ինչ իրականացվում էր այդպես, սակայն նորագույն վերջին ժամանակաշրջանում այդ ամբողջը փոխվել է։ Այսինքն արդեն անցում են կատարում ուսուցչակենտրոնից դեպի աշակերտակենտրոն ուրեմն ուսուցում, որովհետև ցանկանում ենք, որպեսզի ապագա հասարակության, ապագայի համար մենք նախապատրաստենք մի սերունդ, կրթենք ու դաստիարակենք մի սերունդ, որտեղ իրենց մոտ զարգացած կլինի բանավիճելու քննադատական մտածողությունը, այսինքն կկարողանան նրանք ինքնուրույն որոշումներ կայացնել, կկարողանան բանավիճել, կկարողանան քննադատորեն մտածել, կռահել, խորհել, ինչու՞ չէ անել եզրահանգումներ եւ ստանալ որևէ պրոբլեմային իրավիճակի լուծումը, այլ ուղղակի ոչ թե սա սովորել եւ դրանով ավարտի, ոչ, մենք տանում ենք դեպի ավելի ակտիվ գործունեություն մեր երեխաներին։ Հետևաբար այն բոլոր վերապատրաստումները, որոնք իրականացվում են վերջին ժամանակաշրջանում, դրանք բոլորը ուղղված են դեպի աշակերտակենտրոն ուսուցումն ակտիվացնելու համար։ Յուրաքանչյուր, ինչպես գիտենք, վերապատրաստում, երբ որ իրականացվում է, ունենում ենք նպատակներ եւ ամենաառաջին նպատակներից մեկը ուսուցչի համար դա ձեռք բերել նոր գիտելիքներ, նոր կարողություններ եւ նոր հմտություններ։ Ստանալով որոշակի գիտելիքներ, դրանց գումարվում է նաեւ նոր տեխնոլոգիաների ուրեմն կիրառումը եւ ուսուցումը, որոնք արդեն հանդես են գալիս որպես համակցված տարբերակով, որպես մեկ համակարգ։ Եվ այդ ամբողջը տանում է դեպի արդեն մասնագիտական աճի ու ինքնակրթության եւ շարունակական կրթության, ինչպես ասում ենք lifelong learning է գնում, այսինքն ամբողջ կյանքի ընթացքում մենք շարունակում ենք մեր ուսուցումը անընդհատ կրթվելով, զարգանալով, ավելի ենք հարստացնում մեր գիտելիքները։ Մասնագիտական աճ ասելով ինչ ենք հասկանում, այսինքն մենք ստանում ենք որոշակի գիտելիքներ, կարողություններ, հմտություններ, որոնք իրականացնելով մենք այդ ամբողջի արդյունքում դառնում ենք ավելի կատարելագործված, ավելի հմուտ եւ վարժ մասնագետ մեր ոլորտում։ Կարողանում ենք շատ արագ կերպով կողմնորոշվել ցանկացած պրոբլեմային իրավիճակում, ցանկացած խնդրի դեպքում, ինչու՞ չէ դասի պլանավորումից սկսված մինչև ամբողջ դասի ընթացքը, դասի արդյունքը, ինչպես նաև դասը ավարտելուց հետո ինչպիսի արդյունք ենք ստանում։ Այդ ամբողջը կարողանում ենք արդեն ավելի լավ վերլուծել, ավելի արագ կողմնորոշվել, գտնել ավելի հնարամիտ եւ ավելի արդյունավետ միջոցներ ու ուղիներ, որով կարող ենք դարձնել մեր դասն ավելի լավը, ավելի հետաքրքիր եւ ավելի ինչու՞ չէ այդ ամբողջը կարող է դրթել մեր աշակերտներին լինել ավելի ակտիվ։ Որպես աճի տեսակ կարող եմ ներկայացնել դասընթացները կամ աշխատարանները որևէ թեմայի շուրջ, ինչպես գիտենք, հատկապես
վերջին ժամանակաշրջանում, երբ որ պանդեմիայի այս շրջանում ավելի ակտիվացան մեր վերապատրաստումները, այն ունեցավ, մենք միշտ բացասաբար ենք այդ ամբողջին անդրադառնում, այն ունեցավ նաև որոշակի դրական միտումներ, որովհետև միջև պանդեմիան, ես դա կներկայացնեմ առանձին, ուրեմն մենք հիմնականում վերապատրաստվում էինք մեր սահմաններում, հիմնականում, այդպես ասենք, այսինքն մեր երկրի սահմաններից դուրս մենք չէինք տարածում, հիմնականում մեր երկրի ներսում տեղի ունեցող աշխատարաններին, դասընթացներին էինք մասնակցում, սակայն պանդեմիան թույլ տվեց ավելի բացել փակագծերը, ավելի սահմանները ավելի մեծացնել եւ կարողանալ հնարավորություն ստանալ մասնակցել բազմաթիվ վերապատրաստումների, որոնք տեղի ունենում ամբողջ աշխարհով, մեկ արդեն առցանց հարթակով։ Մյուսը կրթական համաժողովները եւ սեմինարներն են, համոզված եմ յուրաքանչյուր համաժողովի, երբ որ մեզանից յուրաքանչյուրը մասնակցում է, միշտ ունենում է համաժողովը որոշակի նպատակ, հատկապես կրթական բնագավառում այն տալիս է մեզ մեծ հնարավորություն, որպեսզի մենք կարողանանք կրթել, ստանալ նոր գիտելիքներ, ձեռք բերել նոր մեթոդներ, հնարավոր է օրինակ վերապատրաստումը լինի ընդհանուր մեթոդաբանությունից, սակայն դրա ընթացքում մենք կարող ենք վերցնել այնպիսի մեթոդներ կամ այնպիսի միջոցներ ու ուղիներ, որոնք կարող ենք փոխակերպել եւ օգտագործել արդեն մեր իսկ ուրեմն դասի ընթացքում դրանք հարմարեցնելով, ադապտացնելով մեր ուսուցման գործընթացին։ Կարևոր է նաև մասնագիտական գրականության ընթերցումը, քանի որ միայն հաճախելով, միայն լսելով ու ընկնդրելով դա բավարար չէ, որպեսզի մենք մասնագիտական առումով ունենանք աճ, անհրաժեշտ է նաև մասնագիտական գրականության ընթերցում, հատկապես վերջին ժամանակաշրջանում համացանցի միջոցով կան բազում հոդվածներ, գրքեր առցանց տարբերակով, որոնք հնարավորություն են տալիս միգուցե հայերեն տարբերակով մենք մի փոքր կաղենք, շատ ուրեմն գրականություն չունենանք, որպեսզի կարողանանք ընթերցել, սակայն ռուսերեն տարբերակով, հատկապես անգլերեն տարբերակով կան բազմաթիվ ուրեմն հոդվածներ, ամսագրեր, գրքեր, որոնք կարելի է ընթերցել եւ գտնել ցանկացած հարցի պատասխան կամ ձեռք բերել նոր հմտություններ ու գիտելիքներ, որոնք արդեն հետագայում տեղափոխեն ուսուցման գործընթաց։ Անհատական կամ թիմային նախագծերը։ Այս աշխատանքը հատկապես շատ կարևոր է։ Կուզեմ կիսվել մեզ մոտ նույնպես սա կա, թիմային աշխատանքն արդեն սկսվել է անհատական կամ թիմային նախագծերը, սակայն դրսում արտերկրում, երբ որ կան վերապատրաստումներ, հատկապես առցանց տարբերակով միգուցե մի փոքր կաղումներ կան, բայց երբ որ լինում են ոչ առցանց առերես դեմ արդեմ ուրեմն վերապատրաստումներ, թիմային նախագծերը շատ են եւ հիմա էլ երբ որ բազմաթիվ կազմակերպություններ հայտ են ներկայացրել վերապատրաստումների համար, իրենց ուրեմն ծրագրերի մեջ նույնպես մտնում են անհատական եւ թիմային նախագծերը, որովհետեւ կատարելով թիմային նախագիծ, հատկապես երբ օրինակ մի թիմի մեջ աշխատում են Հայաստանի տարբեր հատվածներից ուսուցիչներ, դա թույլ է տալիս ոչ միայն լավ թիմային աշխատանք կատարել, այլև մեկը մյուսից կարողանում է ձեռք բերել նոր գիտելիքներ, հմտություններ, միասին աշխատելու կարողություն, որովհետև այդ նույն նախագիծը, որը վերապատրաստման ընթացքում իրականացվում է, նույն նախագիծը հնարավոր է տեղափոխել արդեն դասարանային համակարգ, կատարել խմբային աշխատանք, երբ որ ունենք օրինակ որևէ դաս, որը ծավալուն է, կլինի դա պատմություն առարկայից կամ չգիտեմ որևէ այլ առարկայից, մենք դասը կարող ենք բաժանել մի քանի մասերի, հատկապես ձեզանից շատերը համոզված եմ օգտագործած կլինեն դասի ընթացքում, երբ որ դասերը բաժանում ենք խմբերի եւ խմբային նախագծեր։ Օրինակ դու ուսումնասիրում ես սա, ձեր թիմի հետ, օրինակ սա, իսկ թիմային աշխատանքը նախ եւ առաջ իրենց թույլ է տալիս մտածել, ձեռք բերել ընկերներ, նույնիսկ պասիվ աշակերտը տվյալ դեպքում կարողանում է կատարել, իրականացնել որոշակի աշխատանք եւ ընդհանուր մեկ արդյունք են ունենում, որը արդեն թիմի խմբի արդյունքն է, որը արդեն վերապատրաստման ընթացքում, այսինքն այն ամենայն նախագիծը, որը իրականացնում է, դրանից վերցնելով որոշակի տարեր, ուսուցիչը կարողանում է այդ ամբողջը տեղափոխել արդեն դասարան եւ իրականացնել դա։ Որակավորման ծրագրերը
Բացի նրանից, որ ստանում ենք բարձրագույն կրթություն, մենք ունենում ենք նաև առանձին որակավորման ծրագրեր, հատկապես կոնկրետ իմ պարագայում ես օտարլեզվի ուսուցչուհի լինելով, բազմաթիվ որակավորման ծրագրերի ես ինքս մասնակցում եմ, փորձելով չբավարարվել միայն բարձրագույն կրթության, ուրեմն այդ շեմը, այդ աստիճանը որ ստացել եմ, այլ փորձում եմ ավելի շատ ծրագրերի մասնակցել, որ յուրաքանչյուր դեպքում ստանալով որոշակի նոր գիտելիքներ, որակավորումս ավելի բարձրացնելու, ավելի հմուտ ու վարժ ուսուցիչ լինելու համար, որովհետև ամբողջ կյանքում, ինչպես գիտենք, մենք սովորում ենք ու միշտ էլ հավանաբար կսովորենք, որովհետև դա մեզ տալիս է նոր հնարավորություններ արդեն մեր աշխատանքն ավելի կատարյալ կատարելու համար։ Դիտորդական այցեր, կրթական հաստատություններ, սա շատ հետաքրքիր մոտեցում է, որովհետև դպրոցներում սովորաբար մենք ունենում ենք դիտորդական այցեր, հավանաբար ինքներդ էլ կունենաք, ցուցադրական դասեր ենք ունենում ենք դասեր, որոնք դիտվում են տարբեր առարկաների ուսուցիչների կողմից, տնօրենի կողմից, ուսմասվարների կողմից, դրանք հիմնական նպատակը փորձի փոխանակումն է։ Օրինակ, ես կարող եմ գնալ դիտել որևէ ուսուցչի դասը, դա կապ չունի օտարլեզու թե այլ առարկայի եւ նրանից ինչ-որ մի բան խաղեմ իմ դասին եւ օգտագործեմ ինչու՞ չէ իմ դասին։ Օրինակ, որևէ մեթոդ, որին ես կարող եմ հնարավոր է ծանոթ չլինեմ, սակայն իմ գոլեգան, որն ավելի վերապատրաստված, ավելի հմուտ, երկար տարիների փորձ ունի, ավելի փորձառու է, ես իրենից կարող եմ վերցնել որևէ մեթոդ եւ դա օգտագործել արդեն իմ աշխատանքային process-ում։ Մի փոքրիկ ուրեմն հետազոտություններ ենք իրականացրել, որպես հիմք հանդիսացել է մասնագիտական աճի տեսակները, փորձեմ ներկայացնել ուրեմն ինչպիսի մեր հայ միջավայրում ինչպիսի իրականություն է գոյություն ունի, այսինքն տվյալ մասնագիտական աճի տեսակներից մեր հայ ուսուցիչները, որոնք են հաճախում, ինչպիսի վիճակագրական տվյալներ ունեն, սկսենք դասընթացներից, վերապատրաստման դասընթացները, դա ամենաբարձր ցուցանիշն է, ինչպես տեսնում եք, մոտ 35% է կազմում այն, ուսուցիչների տվյալ դեպքում ուսուցիչները մեզ մասնակցել են մոտավորապես ուրեմն 70 ուսուցիչներ են մասնակցել, տարբեր ընդունել ենք ուսուցիչների հետ հարցումներ կատարել ենք տարական դպրոցի ուսուցիչների, միջին եւ ավագ դպրոցի ուսուցիչների հետ, արդյունքում 70 ուսուցիչների հետ կատարված հետազոտության արդյունքում 35%-ը հիմնականում դեմարտեմ, հատկապես դեմարտեմ ուսուցման վերապատրաստման դասընթացներին են ցանկանում մասնակցել, սեմինարներին, որոնք կազմակերպվում են, հիմնականում մասնակցում են 20%-ը, իսկ արդեն որակավորման ծրագրերը, նախագծերը, դիտորդական այցերը, մասնագիտական գրականության ընթերցումը, ինչպես տեսնում եք, ավելի քիչ տոկոս են դրանք կազմում, որովհետև հիմնականում հակված են, որպեսզի հաճախեն եւ այլն։ Երբ որ օրինակ դիտորդական այցերի մասին, երբ որ հարցում կատարվեց իրենց հետ, դպրոցի շրջանակից դուրս մեծամասնության պատասխանն այնպեսին էր, որ իրենք հիմնականում դիտորդական այցեր կատարում են դպրոցի ներսում, այսինքն դա նույնպես մի մակարդակ է, որը պետք է մենք նույնպես ավելի զարգացնենք, այսինքն չբավարարվենք միայն մեր դպրոցի հարթակով, կարողանանք դիտորդական այցեր կատարել նաև այլ դպրոցների հետ, ստեղծելով համագործակցություններ, տալով տարբերություններ, ինչու՞ չէ, համեմատելով, կազմակերպելով ցուցադրական դասեր, փորձի փոխանակում, այս ամենը նույնպես օգտագործվում է որպես համարվում է որպես մասնագիտական աճի կարևորագույն պայմաններից մեկը եւ իր հերթին նպաստում է որպեսզի տվյալ ուսուցիչը մասնագիտորեն ավելի հմուտ եւ վարժ դառնա, ձեռք բերելով գիտելիքներ այլ ուրեմն տեղերից։ Հաջորդ կետը, որ կուզեմ այստեղ ներկայացնել ձեզ, մասնագիտական աճի հետ կապված, այսինքն այն ընդհանուր, եթե պատկերը մենք փորձենք ներկայացնել, իրենից ներկայացնում է այդ բոլոր դասընթացները, սեմինարները, վերապատրաստումները, որոնք զարգացնում են ուսուցչին, այսինքն կատարելագործում են մասնագիտական մակարդակ մենք սկսում ենք առաջ գնալ, քայլ առ քայլ գնում ենք առաջ, հասնելով մի կետի, երբ որ սովորաբար բոլորս էլ մի պահ ետ ենք նայում, տեսնենք ինչպիսի ուղի ենք անցել եւ ուղու վրա կտեսնենք բազմաթիվ ուրեմն նմանատիպ աշխատանքներ, որոնք թույլ են տալիս մեզ առաջ գնալ, ավելի հմուտ լինել եւ գալիս է մի պահ, երբ որ մենք ինքներս
իրականացնելով դասապրոցեսը ստանում ենք արդյունք, այն արդյունքը, որը մենք պլանավորել էինք նախքան դասարան մտնելը եւ ունենք այն արդյունքը գրեթե, չեմ ամբողջովին 100% հաստատ ինչ-որ ինչ-որ բան կլինի, բայց ընդհանուր մենք ունենք այնպիսի արդյունք, որը մենք ակնկալում էինք ստանալ, երբ որ պլանավորում էինք տվյալ դասը։ Եվ այն միաժամանակ, ինչպես գիտեք, ուսուցչի վերապատրաստում ասելով, ուսուցչի մասնագիտական աճ ասելով, դա միայն չի սահմանափակվում ուսուցիչը, որովհետև ուսուցիչը վերապատրաստվելով, մեկ մակարդակ եւս ավելի հմտանալով եւ բաժնելով իր ուրեմն դասավանդման process-ում, դասընթացի շրջանակներում, նա ավելի հմուտ է, ավելի վառ է, տիրապետում է բազմաթիվ նորագույն տեխնոլոգիաներին, կիրառում է այդ ամբողջը եւ արդյունքում մենք տեսնում ենք արդյունք, այսինքն մեր հիմնական արդյունքը դա լինում է մեր աշակերտների հաջողությունները, որովհետեւ երբ որ հիմնականում մենք առաջնորդվում ենք ավանդական ուսուցման ձևերով, այս դեպքում մենք արդյունքը շատ դանդաղ է, այդ ամբողջ զարգացման գործընթացը շատ դանդաղ է լինում եւ շատ քիչ ենք տեսնում հաջողությունները, սակայն երբ որ վերապատրաստման արդյունքում ուսուցիչը ավելի հմուտ է լինում, արդյունքում մեր աշակերտների հաջողությունները մենք ավելի արագ ենք նկատում եւ ավելի արագ ենք անցնում մի փուլից դեպի մյուս փուլը։ Մենք ինքներս ուսուցիչներս նույնպես կարողանում ենք ավելի ոգևորիչ լինել եւ ավելի քաջալերել իրենց կարողանալ ինչ որտեղ ուրեմն ավելի բարձրացնել։ Բազմաթիվ վերապատրաստումներ օրինակ մեզ հնարավորություն է տալիս մեր աշակերտներին հետ իրականացնել դասերն այդ ֆորմատով։ Օրինակ ես ինքս աշխատում եմ Քաղաք Հրազդանի թիվ 11 Վիլյամ Սարոյանի անվան դպրոցում որպես անգլերենի ուսուցչուհի, այնտեղ ունենք բազմաթիվ նախագծեր, որոնք հնարավորություն են տալիս մեր աշակերտներին հետ իրականացնել բազմաթիվ նախագծեր Հայաստանից դուրս, համագործակցություն սկսելով տարբեր երկրների հետ։ Տիրապետելով վերապատրաստվելով, տիրապետելով որոշակի նորագույն մեթոդների, դրանք թույլ են տալիս դասեր իրականացնել ոչ միայն դասարանային պայմաններում, այլ դասարանից դուրս։ Ունենում ենք ցուցադրական դասեր, օրինակ տարբեր երկրների հետ։ Ունենում ենք նախագծեր, պրոյեկտներ տարբեր երկրների հետ, որտեղ համագործակցում են երկու երկրի աշակերտները նույն տարիքի եւ արդյունքում ստանում ենք մեկ ընդհանուր արդյունք, համագործակցելով տվյալ երկրի ուսուցչի հետ մենք կարողանում ենք իրականացնել նախագիծ, որը թույլ է տալիս օրինակ այս պարագայում երեխաներին ավելի ազատ հաղորդակցվել, ավելի հետաքրքիր իրականացնել դասը, զարգացնում ենք իրենց խոսքային ունակությունները օտարլեզվի մակարդակում կամ այլ առարկայի շրջանակներում որևէ նախագծի եւ արդյունքը շատ արագ երևում է։ Երեխան ավելի հետաքրքրված է, երեխան ավելի ոգևորված է տվյալ իր արդյունքով եւ անընդհատ ինքը նույնպես անհամբեր սպասում է տվյալ նախագծի իրականացմանը, փորձում է, փնտրում է, գտնում է, օգտագործում է տարբեր տիպի տեխնոլոգիաներ, որոնք թույլ են տալիս նրան իրականացնել, օրինակ պատրաստել տեսասահիկներ կամ ձայնագրություններ անել կամ որևէ նախագիծ պատրաստել եւ այլն, համագործակցելով այլ երկրի աշակերտների հետ դա իրեն ստանում է։ Այսինքն ուսուցիչը ունենալով որոշակի մասնագիտորեն շատ արագ այդ ամբողջ օգտագործելով նա շատ արագ կարողանում է տեսնել աշակերտների ուրեմն հաջողությունները, որոնք հենց ուսուցիչների մասնագիտական աճ, այսինքն համարվում է հենց նրանց հաջողության հիմքը։ Իրենք հիմնականում սկսվում ենք վերապատրաստումը, մասնագիտական այդ որը վերապատրաստումը սկսում ենք մենք գիտելիքների կարողությունների փոխանցումից, ուսուցման գնահատման ուրեմն ժամանակակից տեխնոլոգիաների կիրառումից եւ մեթոդական մտածողության եւ վերապատրաստման մասնագիտական մշակույթի ձևավորմանը։ Այսինքն, երբ որ հաճախում ենք մենք վերապատրաստման, դա չի նշանակում, որ մենք ուղղակի զուտ գնում ենք վերապատրաստման, զուտ գիտելիքներ, կարողություններ ձեռք բերելու համար։ Այդ ամբողջը ուղղված է, որպեսզի գիտելիքները մենք կարողանանք կիրառենք ժամանակակից տեխնոլոգիաների հետ համատեղ մեկ համակարգում, որը կտանի արդեն մեթոդական մտածողության, վերապատրաստման մասնագիտական մշակույթի ձևավորմանը։ Ուղղակի չենք վերապատրաստում, այս մեզ ոնց ստեղծվում է մի սահման, մի մակարդակ է ստեղծում, որը թույլ է տալիս մեզ ավելի առաջ գնալ, ստանալ ավելի լավ հմտություններ, կարողություններ ու գիտելիքներ եւ լինել ավելի հմուտ։
ամենակարևորը։ Փորձեմ ներկայացնել ուրեմն վերապատրաստման գործընթացը ինչ է իրենից ներկայացնում։ Առաջին հերթին ես սկսում եմ ուսուցչի վերապատրաստման կրթությունը, այսինքն գործընթաց, ունենում եմ նպատակ, ունենում եմ գործընթաց եւ ունենում եմ արդյունք։ Հիմնականում այս երեք բաղադրիչներն են ուսուցչի վերապատրաստման գործընթացի ուրեմն շրջանակներում ընկած, որը տանում է դեպի արդեն մասնագիտական աճի, այսինքն անցնելով այդ ամբողջ գործընթացը ստանում եմ որոշակի արդյունք, որը ինձ արդեն հանգեցնում է, որ մասնագիտական աճի ուրեմն նախապայման է հանդիսանում։ Եվ արդյունքում ես ունենում եմ ուրեմն մոտիվացված, զգայուն, ինչպես նաև նորագույն մեթոդներին արդեն տիրապետող մասնագետ եմ դառնում եւ կարողանում եմ արդեն մի հարթակից անցում կատարել մյուս հարթակին եւ այդ բոլոր վերապատրաստումները նշեմ, որ դրանք ուղղակի չպետք է մեկ վերապատրաստում օրինակ անցնենք, կանգ առնենք, սա օգտագործենք, անցնի երկարատև ժամանակաշրջան, նոր անցնենք, ոչ պետք է կանոնավոր բազմաթիվ անգամ, տարվա մեջ մի քանի անգամ, ինչու՞ չէ, ժամանակի ընթացքում չպետք է ուղղակի օրինակ ամառային արձակուրդներին տարբեր տիպի վերապատրաստումներ, որոնք թույլ կտան մեզ ունենք ազատ որոշակի ժամանակ, դա օգտագործենք մասնագիտական աճի համար եւ դա ուղղված լինի արդեն նոր ավելի կատարելագործված լինենք եւ ավելի նոր մեթոդներ, տեխնոլոգիաների իմացություն մեզ տա։ Գործընթացն անցնելուց հետո մենք ունենում ենք որոշակի արդյունք, այսինքն ձեռք ենք բերում գիտելիքներ, տեսական ու գործնական։ Տարիներ առաջ, երբ որ վերապատրաստումներն իրականացվում էին, շատ հիմնականում շեշտը դրվում էր տեսական ուրեմն գիտելիքների կարողությունների ձեռքբերմանը։ Հաճախելով վերապատրաստման մենք ստանում էինք ուրեմն տեսական գիտելիքներ, որոնք արդեն ինքներս պետք է դասարանում փորձեինք գործի դնել, իրականացնել, գործածել կամ ուղղակի հենց այդպես թղթապանակով պահել ու չօգտագործել։ Հիմա ներկայումս որոշակիորեն այն փոխվել է, այսինքն երբ որ կազմվում է վերապատրաստման ծրագիր, այստեղ հաշվի առնվում այն հանգամանքը, որ տեսական հիմքի վրա կառուցվում է գործնական հիմքը։ Այսինքն ցանկացած վերապատրաստման գործընթաց, երբ որ պետք է ծրագիր պետք է իրականացվի, հիմնականում հիմքում ունենում ենք տեսականը, բայց պրակտիկ մասը, գործնական մասը ավելի շատ գերակշռում է։ Ունենք բազմաթիվ վերապատրաստումներ, որոնք չեն բավարարվում միայն տեսական ուրեմն գիտելիքներ տրամադրելով եւ գործնական 1-2 ոչ։ Արդյունքում իրենք տալիս են նաև որոշակի ժամանակահատված վերապատրաստման ծրագիրն անցնելուց հետո, երբ որ ուսուցիչը տեսական գիտելիքները ստանալուց հետո վերապատրաստման ընթացքում ստուգման կամ փորձարկումների խմբում անցկացնելուց հետո կիրառելով այդ մեթոդը տալիս տրվում է նաև հավելյալ ժամանակ, երբ որ ուսուցիչը հաճախելով դպրոց իրականացնում է տվյալ մեթոդը, վերլուծում է, ստանում արդյունքները, արդյունքների մասին առանձին տեղեկացնում է, թե ինչպիսի օրինակ հնարավոր է տվյալ խմբում, որը մենք ստեղծել ենք փորձնական խմբում, մենք ստանանք այլ արդյունքներ, սակայն տվյալ մեթոդը, տվյալ դասարանում իրականացվող չլինի, այսինքն ինքը չունենա ռեալ արդյունք չունենա, այսինքն չլինի տեղին, չլինի, պատշաճ չլինի տվյալ տարիքային խմբի համար։ Ուսուցիչը այս դեպքում փորձարկելուց հետո, այսինքն կիրառելով այդ մեթոդը, անալիզի է ենթարկում, վերլուծության է ենթարկում եւ արդյունքներից ելնելով կատարում որոշակի փոփոխություններ։ Օրինակ փոփոխելով տվյալ մեթոդը, օրինակ փոփոխելով նյութը կամ տարիքային խումբը, կամ տվյալ մեթոդը արդեն համատեղվում է մեկ այլ մեթոդի հետ միասին, զուգահեռ իրականացվում է յուրաքանչյուրից որոշակի բաղադրիչներ վերցնելով։ Արդյունքում արդեն ստացվում է որակավորման բարձրացում, այսինքն նա կարողացավ տեսականից անցում կատարել դեպի ավելի գործնական մակարդակը եւ արդեն իսկ դա կիրառել դասապրոցեսի ընթացքում։ Մեկ անգամ փորձարկելուց հետո հաջորդ անգամները արդեն տվյալ մեթոդը կիրառելի է եւ հաստատ տվյալ մեթոդը ուղղակի մեկ անգամ չի փորձարկվի այլ դրանից հետո այլևս դրան ուշադրություն չի դարձվի, ոչ հակառակը,
1, 2, 3 յուրաքանչյուր մեթոդ 1-2 անգամ օգտագործելուց հետո արդեն դա դառնում է ուսուցչի հիմնական կիրառվող ուրեմն մեթոդներից մեկը եւ տարբեր տարիքային խմբերում հնարավոր է այն ադապտացվի, փոփոխության ենթարկվի եւ հնարավոր է որ արդեն այն ստանա շատ լավ արձագանքներ եւ կարողանա դասն ավելի արդյունավետ իրականացնի եւ դրանով իսկ արդեն իսկ նպաստում է կրթության որակի բարձրացմանը Գործընթացը ուրեմն սկսվում է ինչից է սկսվում սկսվում է այն օրենսդրությունից եւ կրթության ուղղված պահանջներից օրինակ տարիներ առաջ երբ որ մենք մուտք էինք գործում դեպի բոլոնիական համակարգ այդ ժամանակ ունեինք բազմաթիվ վերապահումներ, ունեինք մտավախություններ, որ ծրագիրը չի լինի, չեն կարողանա իրականացվել։ Այսինքն տվյալ ծրագիրը, որը ներմուծվում է արդեն իսկ մեր հայ իրականության կրթական դաշտ, նախ եւ առաջ այն վերլուծվում են, փորձարկվում է ինչ-որտեղ, իրականացվում են բազմաթիվ հարցումներ, հետազոտություններ, բնագավառի օրենսդրությունը կարգավորվում է, այսինքն դա կլինի իրավական ակտ, դա կլինի օրենք կրթության մասին կամ կրթության օրենքի մեջ որևէ կետ, որը ուղղված կլինի կրթության այդ տվյալ ծրագրի իրականացմանը, ինչպես իրականացնել այդ ծրագիրը, ինչպես այն կազմակերպել, ինչպես այն դարձնել, ադապտացնել, հարմարեցնել մեր հայ իրականությանը եւ կարողանալ ճիշտ կիրառել, որովհետեւ այդ ծրագիրը հնարավոր է շատ լավ ծրագիր լինի ինքը արտերկրի որևէ երկրի կրթական համակարգի համար, սակայն այն ամբողջովին պատշաճ չլինի մեր կրթական համակարգին։ Հետևաբար այն իրականացնելուց առաջ նախ եւ առաջ անհրաժեշտ է որպեսզի ապահովի դրա օրենսդրական դաշտը, որտեղ կատարվում են արդեն իսկ հետազոտությունների հիման վրա ընդունվում են համապատասխան օրինագծեր կամ օրենք կամ օրենքի մեջ կատարվում են փոփոխություններ, որոնք արդեն հարմարվում են մեր հայ իրականությանը։ Այնուհետև կիրառվում է ՏՀՏ համակարգը, տեղեկատվական ուրեմն համակարգը, հատկապես մեր ժամանակներում, երբ որ ունենք բազմաթիվ նոր տեխնոլոգիաներ, բազմաթիվ հարթակներ, վերջին ուրեմն կապված պանդեմիայի առաջացումից հետո, երբ որ սկսվեց խառնաշփոթ, սկսվեց մեր իրականության մեջ, առերեսից պետք է անցում կատարեինք դեպի ուրեմն առցանց հարթակ երբ որ մեզանից շատերը ինքնին պատրաստ չէին հենց այդ հարթակում աշխատելու, որովհետև չունեինք փորձ, մեզանից շատերս չունեինք վերապատրաստումներ, կամ եթե անցել էինք վերապատրաստումներ, դրանք անտեղ չէինք կիրառել, որովհետև պետք չէին եղել։ Այդ ամբողջը բերեց մի խառնաշփոթ իրավիճակի եւ շատ արագ ուրեմն ժամանակահատվածում պետք է կատարվեին փոփոխություններ, որոնք հնարավորություն կտային, որպեսզի մեր կրթական համակարգը փորձեին հարմարեցնել առցած հարթակին եւ կարողանայինք իրականացնել կրթությունը։ Արդեն իսկ արդյունքը, երբ որ մարտ ամսին սկսվեց պանդեմիայի վիճակը, մենք մի փոքր խառնաշփոթ էր, վերապատրաստումներ արագ սկսեցին կարճ ուրեմն ժամանակահատվածով իրականացվել, որոնք թույլ տվեցին որոշ չափով ծանոթանալ առցանց հարթակին, ինչպես այն իրականացնել։ Այստեղ ՏՀՏ համակարգը արդեն իսկ գլխավորապես մեծ դեր խաղաց, որովհետև արդեն տեղափոխվում ենք ամբողջովին առցանց հարթակ, դա շատ կարևոր է։ Եվ ստանում ենք ամենակարևորը մասնագիտական ու մանկավարժական գիտելիքներ էինք ստանում։ Հիմա ներկայացնեմ որոշակի ուրեմն վերապատրաստումներ, արդեն կներկայացնեմ հետազոտության ձևով, վիճակագրական տվյալներով, որոնք իրականացվել են մինչև պանդեմիայի սկսվելը, պանդեմիայի շրջանում եւ դեռևս շարունակական բնույթ են կրում, մենք ունենք հիմնականում ըստ հարթակի են վերլուծելու, այսինքն առերես, երբ որ ունենք մեր ավանդական ուսուցման ձևերը եւ ունենք առցանց հարթակը, Սկսենք նրանից, որ ավանդականը հարցումներ հետազոտության արդյունքներ եմ ուղղակի ձեզ ուզում ներկայացնել, ավանդականի ժամանակ նշում էին, որ այն սոցիալական շփում կա, դեմ առ դեմ հանդիպում կա, այն շատ լավն է, մենք ավելի հեշտ է մեզ համար աշխատելը ուսուցիչների հիմնական ուրեմն ներկայացված դատողությունների հիման վրա եմ դա ասում, եւ արդեն պանդեմիան սկսվելուց հետո մենք փորձեցինք անցում կատարել դեպի առցանց հարթակ ունեցանք շատ դժվարություններ, իսկապես շատ դժվարություններ էին, որովհետև դրանք թույլ տվեցին մեզ ուրեմն իրականացնել մի
հարթակի վրա մի կրթականի համակարգ, որը թույլ տվեց ավելի դժվար էր մեզ համար, որովհետև սա արդեն նոր հարթակ էր եւ մեզանից շատերը ծանոթ չէին։ Այստեղ կփորձեմ անգլերենով այդ տեսասահիկը, բայց կփորձեմ ներկայացնել արդեն իսկ հայերեն։ Ավանդականի մասին է այստեղ, որ այն ավելի դարեր շարունակ է եղել, դեմ արտեմ, ինչպես ասեցի, եւ առցանց հարթակի մասին մի փոքր ավելի շատ անդրադառնամ, որովհետեւ հիմնականում մենք այսպես ասեմ, ծանոթ լինելով աշխարհում տիրող տարբեր դպրոցական կրթական համակարգերին, մենք ավելի լավ վիճակում, բարվոք վիճակում ենք գտնվում, թեկուզ շաբաթական 3 օր հաճախելով դասի, սակայն մենք կարողանում ենք ունենալ դեմ արդեմ ուրեմն դասեր իրականացնել ուսուցման գործընթացը մեզ համար դա ավելի հարմար է, ավելի արդյունավետ է, ավելի տեսանելի է, ի տարբերություն մի շարք երկրների, որոնք արդեն իսկ անցած տարվա ուրեմն մարտ ամսից, փետրվար ամսից արդեն իսկ իրենց մոտ փակ են դպրոցները եւ հիմնականում իրականացվում է առցանց հարթակով։ Մեր առցանց հարթակը, որի շրջանակում իրականացվեց ոչ միայն ուսուցում, ինչպես արդեն նշեցի, իրականացվել նաև վերապատրաստումներ։ Սկսեմ նրանից, որ վերապատրաստումները նույնպես շատ դժվար էին իրականացնել, որովհետև համար առաջին ուրեմն հարթակը, որ մենք սկսեցինք օգտագործել, դա Zoom-ն էր։ Մեզանից շատերը տեղյակ չլինելով Zoom հարթակի գործունեությանը շատ դժվար էր իրականացնել դասերը, կազմակերպել, այդ թվում նաև վերապատրաստումները նույնպես շատ դժվար էր, որովհետև ամբողջ նյութը, տեսական գործնական նյութը, որ պետք է իրականացվեր, բոլորը տեղափոխվում էր դեպի առցանց հարթակ։ Եթե մենք նախկինում ունեինք վերապատրաստումներ, որտեղ կարողանում էինք հավաքվում էինք, խմբերի էին բաժանվում, իրականացվում էր գործնական աշխատանքներ, թիմային աշխատանքներ, հենց վերապատրաստման դասընթացի շրջանակում այդ ամբողջը իրականացվում էր, ապա համար առաջին ուրեմն համար 1 դժվարությունը, որ հանդիպեցինք, դա հարթակի ընտրությունն էր։ Հարթակի ընտրությունից հետո այն ամբողջ տեսական գիտելիքները, այն ամբողջ դասընթացի ծրագիրը, որ նախապատրաստվում էր վերապատրաստման համար, այդ ամբողջը պետք է փոփոխության ենթարկվեր եւ հարմարեցվեր արդեն առցանց հարթակին։ Ի սկզբանե այն ունեցավ որոշակի ուրեմն դժվարություններ, որովհետև դրանք թույլ էին տալիս մեզ ընդամենը իրականացնել որոշակի ուրեմն քայլեր, սակայն դրանք ավելի չէին, որովհետև հիմնական ուրեմն թերությունները, որոնք առաջ քաշեցին, դրանք այն էին, որ ամբողջովին մեկուսացված էինք լինում, հնարավոր էր արտագրել, հնարավոր էր որ տարբեր տեղերից նյութեր հավաքել եւ որպես ծրագիր ներկայացնել, շատ քիչ էր լինում, հնարավոր չէր մոնիտորինգ անցկացնելը եւ այլն։ Սակայն ժամանակի ընթացքում այդ ամբողջը հնարավոր եղավ փոփոխության ենթարկել, փոփոխությունը ենթարկելուց հետո ադապտացնել առցանց հարթակին եւ իրականացնել վերապատրաստումներ։ Հիմա ներկայումս մենք ունենք մի հետաքրքիր պատկեր, ես փորձեմ ներկայացնել, ուրեմն ինչպես նշեցի, հետազոտություններ էին իրականացվել նախքան ուրեմն պանդեմիայի շրջանի սկսվելը, առցանց հարթակում վերապատրաստումներ իրականացնելը եւ ինչպիսի ուրեմն պայմաններ ունենք, նախքան պանդեմիայի սկսելը ընդամենը 30 հարցմանը մասնակցել են նախ նշեմ, որ մոտ 100 եւ ավելի ուսուցիչներ, նախ ընդամենը 35%-ն էր ծանոթ առցանց հարթակին կամ երբևէ մասնակցել էր որևէ վերապատրաստման կամ սեմինարի կամ համաժողովի Հայաստանի սահմաններից դուրս արտերկրում, ընդամենը հարցվածների 35%-ն էր։ Պանդեմիայի շրջանում այդ ցուցանիշն ավելի բարձրացավ, որովհետև առցանց հարթակը տվեց նոր հնարավորություններ նրանց ավելի կատարելագործվելու, ավելի լավ ներկայացնելու, մասնակցելու տարբեր, հատկապես եթե տիրապետում են օտար լեզվին, դա թույլ տվեց նրանց մասնակցել բազմաթիվ տարբեր վերապատրաստումների, որոնք իրականացնում են աշխարհի տարբեր կետերում եւ շատ հրաշալի ուրեմն վերապատրաստողների, փորձագետների, պրոֆեսորադասախոսական անձնակազմի կողմից, որոնք տարբեր համալսարաններում կազմակերպվող համաժողովներին, սեմինարներին, որոնք իսկապես
առաջ էին քաշում այդպիսի մոտեցումներ, մեթոդներ, տեխնոլոգիաների կիրառումներ, որոնք հնարավորություն տվեցին առցանց վերապատրաստումն ավելի արդյունավետ դարձնել։ Այսինքն, երբ որ առաջին անգամ մուտք էին գործում առցանց հարթակում իրականացվող վերապատրաստման, կար մտավախություններ, ինչպես կարելի է, ինչպես կլինի, ինչպես հնարավոր է առցանց հարթակում լսել, օրինակ, 2 ժամ մնալ վերապատրաստման դասընթացի շրջանակներում, լսել, կատարել ինչ-որ խմբային աշխատանք, արդյոք կստանամ արդյունքում իմ ուզած գիտելիքներն ու կարողությունները այն ինչին հավակնում եմ, թե ոչ։ Այսինքն սա մի դժվարություն էր, համար մեկ դժվարություններ, երբ որ առաջին անգամ մուտք էր գործում, սակայն ժամանակի ընթացքում ուսուցիչների մեծամասնությունը արդեն իսկ ադապտացվեց եւ եթե տեսնում եք ցուցանիշների փոփոխություն կա, այսինքն նույնիսկ եթե պանդեմիան էլ ավարտվի, մոտ 65% ուսուցիչների նրանք պատրաստ են, որպեսզի իրականացնեն նորից առցանց վերապատրաստումը։ Այսինքն դա իրենց համար ավելի նոր հնարավորություններ է, որպեսզի իրականացնեն վերապատրաստումները ոչ միայն Հայաստանի շրջանակում, այլև Հայաստանի շրջանակից դուրս, որովհետև ներկայումս, ինչպես գիտեք, վերապատրաստման ուրեմն գործընթացը ենթարկվել է փոփոխության, այսինքն վերջին ժամանակներում մենք հատկապես վերջին 2-3 ամիսներին արդեն ավելի շատ մեծ լայն արձագանքներ այն գտավ եւ ավելի շատ քննարկումներ, բանավեճեր, ավելի շատ տեղեկատվություն ենք մենք ստանում, թե ինչպես կարելի է իրականացնել ուրեմն վերապատրաստումը։ Այսինքն կար մի ընթացք, երբ որ մենք հիմնվում էինք Կրթության ազգային ինստիտուտի իրականացվող վերապատրաստումների վրա, ամեն տարի դրանք երբ որ իրականացվում են տարվա մեջ մի քանի անգամ, հնարավորություն ունեին մեզանից բոլոր ուսուցիչները մասնակցել այդ վերապատրաստումներին եւ ստանալ ուրեմն տարբեր գիտելիքներ, ձեռք բերել որակավորման աստիճան, որը ավելի էր իրենց մասնագիտորեն ավելի կատարելագործման մեջ տանում։ Եղավ մի ընթացք, երբ որ պանդեմիան սկսվեցին դժվարությունները, մենք չմասնակցեցինք, շատ մասնագետներ սկսեցին արդեն դասընթացների մասնակցել առցանց հարթակով, փորձելով լրացնել այն բացը, որ այդ ժամանակաշրջանում արդեն իսկ կար մասնագիտական աճի հետ կապված, սակայն վերջին ժամանակներս այն ավելի արդիական արդեն դարձավ եւ իրականացվեց, ինչպիսին է, հիմա գիտենք ինչպես պարտադիր եւ կամավոր վերապատրաստում է սկսվում իրականացվել, ինչպես գիտենք վերջին ժամանակներում արդեն իսկ կրթության նախարարության կողմից իրականացվեց ուրեմն մի ծրագիր, որը թույլ է տալիս վերապատրաստվել առաջին հերթին ուրեմն վերապատրաստում իրականացնել ուրեմն բնագիտական մի շարք առարկաներից, սակայն հետագայում ծրագիրը արդեն կլինի իսկ շարունակական, ինչպես գիտենք, հայոց լեզու, գրականություն, կենսաբանություն, աշխարհագրություն եւ մի շարք այլ առարկաների կողմից պարտադիր այդ ատեստավորումը կա, այսինքն իրականացվում է, նաեւ դրա հետ մեկտեղ հնարավոր է նաև այլ առարկաների ուսուցիչների նույնպես, որոնք արդեն իսկ ատեստավորման ենթակա են, այսինքն վերապատրաստում պետք է անցնեն, իրենք նույնպես հնարավորություն են ստանում անցնել վերապատրաստում, համաձայն ուրեմն այն իրականացվում է, ինչպես գիտենք, 5 տարին մեկ անգամ ուսուցիչը վերապատրաստվում է, ատեստավորվում է եւ երաշխավորվում է այն 3 տարով, մեր պարտադիր եւ կամավոր ուրեմն վերապատրաստումները այդ բոլորը հաշվետվության տեսքով իրականացվում եւ ներկայացվում են արդեն ուրեմն կզնակի կողմից, որոնք տարեվերջում, այսինքն հիմք են համարվում այն բոլոր դասընթացների բովանդակությունը, որոնք յուրաքանչյուր տարի իրականացվելու է ուրեմն վերապատրաստող կազմակերպությունների կողմից, նախարարության կողմից հայտարարվեց մրցույթ, որի ընթացքում մի շարք դպրոցներ, կրթական հաստատություններ ներկայացրեցին կազմակերպություններ կրթական ներկայացրեցին ծրագիր նախարարությանը, որտեղ հաստատվելուց հետո նրանք ստացել են իրավունք իրականացնելու պարտադիր եւ կամավոր ուրեմն վերապատրաստման գործընթացը։ Այդ բոլորը դեռ քաջատեղյակ եք, այդ բոլորն արդեն իսկ ուրեմն դպրոցներին հատկացվել է, որտեղ դպրոցներում այն ուսուցիչները, որոնք պետք է վերապատրաստվեն, արդեն իրենք են ընտրում տվյալ կազմակերպությունը, որի շրջանակներում իրականացվելու է ուրեմն դասընթացները։
Հետաքրքիրն ինչպիսին է, որ կազմակերպության ծրագրերը, որոնք ներկայացվել են վերապատրաստման համար, իրենց ծրագրերում ունենում են երկու հարթակների միաձուլում։ Այսինքն այստեղ հանդես է գալիս հիբրիդային արդեն վերապատրաստումը։ Եթե մենք միշտ ունեցել ենք աղանդական, պանդեմիայի շրջանում արդեն առցանց վերապատրաստումներ, այժմ ունենում ենք հիբրիդային մեկ համակարգ, այսինքն վերապատրաստումները բաժանվում են, հնարավոր են իրականացվեն եւ առցանց հարթակով, եւ դրանք հնարավոր են ներկայացվեն դեմ առ դեմ, ուրեմն որ առերես, ուրեմն ինչպես եղել է ավանդական ձևով։ Երկուսի միաձուլումով, ուրեմն նպատակը որն է, նպատակը այն հիմնական այն է, որպեսզի կարողանան ուսուցիչներին նախապատրաստել, վերապատրաստել նորագույն տեխնոլոգիաներով ուսուցման գործընթացի իրականացմանը, որպեսզի ուսուցիչները ցանկացած պրոբլեմային իրավիճակի կամ նմանատիպ օրինակ պանդեմիայի իրավիճակներում կարողանան արագ կողմնորոշվել եւ շատ հեշտությամբ հարմարվել եւ անցում կատարել ավանդական առերես ուրեմն ուսուցման համակարգից անցում կատարել նաեւ դեպի առցանց հարթակը։ Չնայած նրան, օրինակ, որ շատ դպրոցներում կիրառվում է այդ հարթակը, հիբրիդային ուսուցումը, շաբաթվա ընթացքում ունենալով եւ դեմ առ դեմ եւ առցանց հարթակի եւ այդ ամբողջը արդեն իսկ իհայտ է գալիս վերապատրաստումից, որտեղ վերապատրաստման ընթացքում բոլոր ուսուցիչները ատեստավորում եւ վերապատրաստում են երկու հարթակների արդեն իսկ ծանոթ լինելով։ Սկսած նրանից, ինչպես կարելի է դասը իրականացնել, օրինակ դասարանում, տվյալ մեթոդով եւ նույն մեթոդը ինչպես կարելի է կիրառել արդեն իսկ առցանց հարթակում, ինչպես կարելի է այն կիրառել, ինչպեսի արդյունավետություն կունենա, արդյոք այն արդյունքը, որ մենք ստանում ենք ավանդական ուրեմն դասընթացի ընթացքում, այդ նույն արդյունքը մենք կունենանք նաև արդեն առցանց հարթակով վերապատրաստման դեպքում։ Եվ փորձում ենք ոչ միայն օրինակ տեսական մասը ապահովել, գործնական մասը ապահովել, նախագծեր իրականացնել, այդ ամբողջը իրականացվում է երկու հարթակների հետ միաժամանակ, որպեսզի կարողանանք ծանոթ լինեն արդեն իսկ տեղեկատվական համակարգին, ստանան գիտելիքներ տեսական ու գործնական եւ այս երկուսի միաձուլումից արդեն իսկ նրանք ստանան այնպիսի ուրեմն գիտելիքներ ու կարողություններ, որոնք կկարողանան արդեն օգտագործել դասապրոցեսի ընթացքում, անկախ նրանից տվյալ դասապրոցեսը կլինի առցանց հարթակով, թե տվյալ դասապրոցեսը կլինի արդեն ոչ առերես ավանդական ուրեմն մեր սովորական դպրոցական ուրեմն դասարանային համակարգում։ Այս ամբողջի ուղղակի միաձուլումը արդեն իսկ կտա։ Եվ վերապատրաստումները, որոնք արդեն իսկ պատրաստվում են իրականացվել, հուլիս ամսից արդեն սկսեն մի շարք կազմակերպություններ իրականացվել, ունեն տարբեր ժամանակահատված, այսինքն ունենք վերապատրաստումներ, որոնք միայն տեսականը իրականացվում է, գործնականը հետո կիրականացվի, նախագծային կազմակերպություն, այսինքն յուրաքանչյուր կազմակերպություն վերապատրաստման արդեն իսկ փորձել է իր ծրագիրը կազմելուց հաշվի առնել այն հիմնական կետերը, այն բոլոր դժվարությունները, բոլոր ուրեմն ծրագրային կետերը, որոնք անհրաժեշտ է երկու հարթակը միաժամանակ ուրեմն կիրառելու համար։ Տվյալ դեպքում վերապատրաստում անցնելով ուսուցիչը արդեն իսկ ծանոթ է լինում, ինչպես կարելի է իրականացնել դասը հիբրիդային համակարգով, այսինքն դասի ընթացքում մենք օրինակ կարող ենք իրականացնել երկուսը միասին, այսինքն հատկապես միգուցե դժվարություններ այս դեպքում ունենանք, այն ունի նաև իր առավելություններն ու թերությունները ճիշտ է, երբ որ պետք է տեխնիկապես, նույնպես տեխնոլոգիապես պետք է դպրոցը ապահովված լինի, սակայն մինիմալ նվազագույն պայմանները օգտագործելով մենք կարող ենք իրականացնել վերապատրաստումը, արդյունքում դասընթացը ավելի արդյունավետ դարձնենք, իրականացնենք դասի ժամանակ նույնպես այս երկու հարթակները, այսինքն օրինակ դասի ժամանակ վերապատրաստվելով ես հնարավոր է մենք դասը անցկացնել առցանց հարթակում, այսինքն երբ երեխաները լինում են դասարանում, միաժամանակ կարող ենք կապ հաստատել, օրինակ Etwinning-յան ծրագրի շրջանակներում կապ հաստատենք մեկ այլ երկրի մեզ հետ համագործակցող ուրեմն դպրոցի հետ եւ միաժամանակ դաս արվի։ Այսինքն այստեղ երկու հիբրիդային համակարգն է իրագործում, երբ որ երկու երկրներ միանում են առցանց հարթակով է իրականացում, սակայն միաժամանակ ավանդական մեր առերես դասապրոցեսը նույնպես իրականացվում է։
Վերապատրաստման հիմնական նպատակը հետ սկսվում է այստեղից, որպեսզի կարողանանք երկու հարթակները կիրառենք, երկու հարթակների համար իրականացվի այնպիսի ծրագիր, որը հնարավորություն կտա ուսուցիչներին անցում կատարել մեկ հարթակից մյուս հարթակը առանց դժվարության։ Ունի այն բազմաթիվ առավելություններ կտա այս դեպքում, մենք կկարողանանք ձեռք բերել մասնակցել բազմաթիվ վերապատրաստումների, մասնագիտորեն կկարողանանք աճել եւ ինչպես միշտ նշում եմ, որովհետեւ մեր ամբողջ կյանքի ընթացքում մենք դասավանդելով սովորում ենք եւ սովորելով մենք միշտ դասավանդում ենք։ Այսինքն սա պետք է այն հիմնական նշանաբանը լինի մեզ համար, որը թույլ կտա մեզ մեր ամբողջ ուրեմն դասընթացի իրականացման, դասավանդելու այդ ամբողջ ուղին անցնելու ընթացքում մենք կկարողանանք իսկապես ձեռք բերել, մասնագիտորեն անընդհատ այդ աճը իրականացնենք եւ ինչու՞ չէ ձեռք բերենք նոր գիտելիքներ, նոր հմտություններ, դրան գումարած նաեւ տեխնոլոգիական բազմաթիվ տարբեր նորագույն տեխնոլոգիաների, մեթոդների կիրառմանը համատեղ իրականացնենք մի գործընթաց, ուսուցման գործընթաց, որն ուղղված է մեր սերնդին կրթելու, դաստիարակելու, որովհետև նրանք մեր ապագա սերունդն են, մեր երկրի անվտանգությունն են, մեր երկրի լուսավոր ապագան են, որը հնարավորություն կտա ստեղծելու մի այնպիսի կրթական համակարգ, որը ուղղված կլինի իսկապես զարգացնելու քննադատական մտածողությունը, դարձնելու այնպիսի անձնավորություն, որը քայլում է աշխարհում տեղի ունեցող փոփոխություններին, կրթական համակարգում տեղի ունեցող փոփոխությունների հետ միասին եւ ապագայում կկարողանա որպես հասուն անձնավորություն հեշտությամբ մուտք գործել եւ ինտեգրվել տվյալ հասարակության մեջ։ Շնորհակալություն։ Ալեքսա ջան, շատ շնորհակալ ենք ձեզ ձեր փորձով կիսվելու եւ նման կարևոր թեմայով ելույթ ունենալու համար։ Մենք դեռ ունենք ժամանակ, կարող ենք մի քանի հարցերի անդրադառնալ։ Այստեղ հետևյալ հարցը կա. իսկ կան Հայաստանում ուսուցիչների մասնագիտական զարգացման կարիքները բացահայտող հետազոտության տվյալներ, ինչի մասին են ուզում լինեն դասընթացները հայ ուսուցիչները։ Հետազոտություններ բազմաթիվ կան, դրանց հետ կապված նույնպես կան, ուսուցիչները, ինչպես նշեցի, հիմնականում մեր վերապատրաստումներն իրականացվում էին ուրեմն տեսական հիմքի վրա, այսինքն ստանում էինք տեսական գիտելիքներ, սակայն վերջին հետազոտությունները, հատկապես երբ որ առցանց հարթակին մենք անցում կատարեցինք, ուսուցիչներին ավելի շատ հետաքրքրում է դիմել եւ այնպիսի վերապատրաստումներ ունենալ, որոնք թույլ կտան ավելի ինտերակտիվ մեթոդներ կիրառել, կարողանան հմուտ լինել դրանց եւ ինչպես նաեւ դրանք օգտագործել։ Այսինքն ավելի շատ տեսականից ներկայումս մենք անցում ենք կատարում դեպի գործնական հարթակ եւ մի կարևոր հանգամանք եւս երբ որ մենք ընտրում ենք որևէ վերապատրաստում անցնելուց, շատ դեպքերում մեզ գրավում է վկայագիրը, որը արդյունքում մենք ստանում ենք, երբ որ անցնում ենք ուրեմն որևէ վերապատրաստում, սակայն վերապատրաստումը իրականացնելուց առաջ, այսինքն այդ անցնելուց առաջ չպետք է մենք հայթակղվենք զուտ այդ վկայագրով, վերապատրաստում ընտրելուց առաջ նախ պետք է ծանոթանալ ամբողջ ծրագրի նպատակին, գործընթացին, ինչպիսի արդյունք է տվյալ վերապատրաստման արդյունքում ուսուցիչը ձեռք բերում, այսինքն ինչ գիտելիքներ, կարողություններ նա կկարողանա ձեռք բերել եւ ընտրել հարմար, այսինքն եթե ես օրինակ օտարլեզվի ուսուցչուհի եմ եւ մասնակցեմ այնպիսի մի վերապատրաստման, որը կապ չունի, այսինքն այնտեղ մեթոդներ չկան, չեն իրականացվի, ամբողջովին այն օրինակ ուղղված կլինի մաթեմատիկայի ուսուցիչների վերապատրաստմանը, չեն լինի այնպիսի մեթոդներ, որոնք ես կկարողանամ օգտագործեմ, բայց այն տալիս է վկայագիր, այո, այդ վերջում որ ստանում ենք, մենք հավաստագիր ավելի շուտ, այս դեպքում ես իհարկե չեմ մասնակցի, որովհետև դա միայն ինձ կտա այդ թուղթը, որի արդյունքում ես կկարողանամ ինչ-որ մի բան թուղթ ուղղակի կունենամ, սակայն արդյունքում ես չեմ ձեռք բերի այն գիտելիքը, որը ես կկարողանամ կիրառել, այսինքն այստեղ արդեն պրակտիկ մասը նույնպես խոսում է, պետք է անպայման ծանոթանալ ամբողջ այդ թղթապանակին, թե ինչ է իրենից ներկայացնում տվյալ վերապատրաստումը, որպեսզի դա ինձ մասնագիտական
աճ ինձ մոտ կբերի, վերապատրաստվելով դրանով իսկ իմ որակավորումը կբարձրանա, ես ձեռք կբերեմ նոր գիտելիքներ, թե ոչ։ Իհարկե ունենք տարբեր բնագավառներում մենք իրականացնում ենք, որոնք հատկապես շատ կարևոր են ու ավելի շատ դեպի գործնականի են գնում, հատկապես տարբեր հարթակների, տեխնոլոգիաների կիրառման ավելի շատ հակված են ուսուցիչները դա վերցնելու վերապատրաստումներից։ Այստեղ մեր Facebook-յան լայվի ընթացքում էլ հարցեր ունենք, որոնց արդեն անդրադարձել ենք։ Կարող եք նշել վերապատրաստում անցկացնող արտասահմանյան կամ սփյուռքահայ կազմակերպություններ, որոնք անդրադառնան լեզվին եւ գրականությանը։ Տարբեր երկրների կողմից, հատկապես մեր սփյուռքահայ, օրինակ, երբ որ մասնակցում ենք օտարլեզվի վերապատրաստումներին, դա մեզ համար ավելի հեշտ էր, որովհետև այնտեղ ավելի հեշտ էր ինտեգրել այդ ամբողջը հայ իրականության մեջ, բայց ինչ վերաբերում է հատկապես հայոց լեզվի եւ հայ գրականության առումով, այստեղ հիմնական գործընթացը վերապատրաստումների իրականացվում է մեր հայ ուսուցիչների, մասնագետների, տվյալ ոլորտի մասնագետների կողմից, որը արդեն իսկ, այսինքն հիմնականում դա ուղղված է իրականացվում է Հայաստանի սահմաններում, իսկ ինչ վերաբերում է սփյուռքահայերին, այո, եթե չեմ սխալվում, նախարարության կողմից միշտ իրականացվում է ուրեմն վերապատրաստումներ հենց սփյուռքահայ ուսուցիչների համար։ 1-2 օր առաջ, եթե չեմ սխալվում, նոր հայտը տեղադրվել է, եթե չեմ սխալվում, տեղադրվել էր հայտը հենց սփյուռքահայ ուսուցիչների, որտեղ կար նաև հայլեզվի գրականության տարրական դասարանի ուսուցիչների համար վերապատրաստումներ, որոնք կարող եք արդեն իսկ մասնակցել եւ ինչու՞ չէ, ավելի մասնագիտորեն, ավելի վարպետանալ։ Բարև ձեզ, շնորհակալություն բովանդակալից նյութ ներկայացնելու համար։ Արդյոք մանկապարտեզի դասերակներն էլ կարող են վերապատրաստվել այն կազմակերպություններում, որտեղ վերապատրաստվում են դպրոցի ուսուցիչները։ Ինչպես արդեն նշեցի, վերապատրաստման ցանկացած դասընթաց իրականացնելուց առաջ խորհուրդ կտամ ձեզ ծանոթանալ ծրագրերին, օրինակ կարծում եմ տարրական դասարանների ուրեմն վերապատրաստվող ուսուցիչների համար նախատեսված վերապատրաստումներին մանկապարտեզի ուրեմն դասերակները նույնպես կարող են մասնակցել, որովհետև մենք ունենք մանկապարտեզ եւ դպրոց կապը, համագործակցության կապը ավելի ակնառու լինելու դեպքում հատկապես մանկապարտեզի ավագ խումբը արդեն իսկ նախապատրաստվում է դպրոցի առաջին դասարանին։ Այստեղ կարծում եմ, մասնակցելով տարրական դպրոցի ուրեմն դասվարների այդ վերապատրաստումներին հնարավորություն ունեք ստանալու այն բոլոր գիտելիքները, մեթոդների տիրապետել, որոնք նույնպես կարող, որովհետև տարիքային առումով շատ քիչ տարբերություն կա, հատկապես ավագ խմբի եւ առաջին դասարան ընդունվող աշակերտների միջեւ կարող եք այդ ամբողջը օգտագործել։ Այստեղ մի ավելի շատ նկատառում ունենք, քան հարց, ասում է առցանց հարթակում իրականացվող ցանկացած գործընթացի համար նախ կարիքի գնահատումն է պետք լինի եւ ապա լուծվի կապի խնդիրը։ Մի հարց էլ ունենք, ինչպես կազմակերպել ամբողջ գործընթացը եւ մեթոդաբանության մեջ անհատական աշխատանք, որ ինչ-որ մեթոդ կա, այսինքն վերապատրաստման գործընթացը ինչպես կազմակերպել։ Ցանկացած կազմակերպություն, օրինակ, հենց բառ օրինակ բերենք մեր պարտադիր եւ կամավոր վերապատրաստումները, որոնք իրականացվում են նախարարության կողմից, երբ որ իրականացվեց, ուրեմն կար արդեն իսկ հայտարարությունը պարտադիր վերապատրաստման եւ կամավոր վերապատրաստման համար մի շարք կազմակերպություններ կազմեցին ծրագիր, որոնք ներկայացվեցին նախարարությունն ուսումնասիրելով դրանք արդեն իսկ հավանություն տվեց կամ հավանություն չտվեց։ Յուրաքանչյուր ծրագիր նախ եւ առաջ սկսում ենք նպատակից, տեսլականից եւ առաքելությունից, այսինքն ծրագիրը ստեղծելով եւ վերապատրաստում իրականացնելով մենք ինչ նպատակ ունենք իրականացնելու, այսինքն արդյունքում ինչ է։ Հիմնականում, ինչպես նշեցի, մեր նպատակներ, գործընթացներ եւ արդյունքներ։ Ընդ որում այդ 3 բաղադրիչները պետք է անպայման կազմակերպ մեկը մյուսի հետ համագործակցելով լինեն եւ կապված լինեն մեկը մյուսի հետ։ Մենք ունենալով ուրեմն տեսլական նպատակ, դրա արդյունքում փորձում ենք ընտրել այնպիսի մեթոդաբանություն, որը համապատասխանում է նախ եւ առաջ մեր իրականությանը, մեր կրթական համակարգին։ Ես օրինակ չեմ կարող որևէ երկրի ինչ որ օրինակ դասագրքեր կամ չգիտեմ կրթական մի ծրագիր վերցնել
մտածելով, որ այն անգլերեն է, այնտեղ անգլերենը ավելի լավ է, արդյունավետ ծրագիր է եւ դա անմիջապես ներմուծեմ իմ դասապրոցես կամ իմ վերապատրաստման ծրագրի մեջ եւ դա օգտագործեմ։ Այսինքն ցանկացած մեթոդ, երբ որ մենք վերցնում ենք այլ կրթական համակարգից, մենք նախ եւ առաջ դա պետք է փորձենք փոփոխության ենթարկենք եւ համապատասխանեցնենք մեր կրթական համակարգին։ Եվ վերապատրաստման այդ ծրագիրը, մեթոդաբանությունը, երբ որ կազմվում է, հիմնվում է առաջ ենք հաշվում մի շարք խնդիրներ, որոնցից մեկը հենց դա է, որ այսինքն համապատասխանի մեր կրթական համակարգին, երկրորդը մենք ինչ ենք ուզում, այսինքն վերապատրաստում իրականացնելով, օրինակ կենսաբանություն առարկայից, ընտրում ենք այնպիսի ծրագրի մեջ ներառնում ենք այն նյութերը, այն մեթոդները, այն ամենը, որոնք անհրաժեշտ են տվյալ առարկայի ուսուցիչներին վերապատրաստելու համար։ Այսինքն այստեղ բովանդակությունը նույնպես կապ ունի, թե ինչպիսի բովանդակություն մենք ունենք եւ այդ բովանդակությունը մենք արդեն իսկ օգտագործենք մեր ուրեմն վերապատրաստում իրականացնելու համար։ Պետք է համապատասխանեցնենք, բայց հիմնականում առաջնահերթ նպատակ պետք է ունենանք մեթոդաբանության մեջ ընդգրկենք այն բովանդակություն ունենանք, որը համապատասխանում է մեր կրթական համակարգին եւ որը համապատասխանում է տվյալ առարկայի ուսուցիչներին ու ելնում է տվյալ առարկայի ուսուցիչների ուրեմն դասավանդման կարիքներից, ինչպիսի խնդիրներ իրենք ունեն, ինչպես կարելի է դրանք լուծել, ինչ մեթոդներ օրինակ կարելի է օգտագործել կամ ձևեր, միջոցներ կարելի է օգտագործել առարկայի ուրեմն վերապատրաստման գործընթացն ավելի արդյունավետացնենք, որպեսզի արդյունքում տվյալ առարկայի շրջանում վերապատրաստվող ուսուցիչները դա լինեն հմուտ, այսինքն կարողանան այդ ամբողջը ինչ որ նրանք վերապատրաստման ընթացքում ստանում են, կարողանան այդ ամբողջը տեղափոխեն արդեն դասապրոցես եւ իրականացնեն դա։ Յուրաքանչյուր քայլ, այսինքն պետք է հաշվի առնվի ծրագիրը կազմելու ժամանակ եւ միաժամանակ պետք է հաշվի առնի առաջնահերթ, որ մի քայլը պետք է կապված լինի երկրորդ քայլի հետ եւ մի երկրորդ քայլը բխի արդեն առաջին իսկ քայլից, որպեսզի ամբողջ գործընթացը հանդես գա որպես մեկ համակարգ։ Շնորհակալություն շատ։ Մեր ժամանակը արդեն սպառվեց։ Ցանկացած հարցերի դեպքում կարող եք մեր էջին գրել, Էդու Արմենիայի էջին, մենք խոսնակի հետ կհամաձայնեցնենք, ձեզ կպատասխանենք։ Անչափ եւս մեկ անգամ շնորհակալ եմ ու նաեւ մեր մեկնաբանությունների դաշնը ողողված շնորհակալություններով եւ որ ձեր փորձը փոխանցեցիք իրեն։ Հուսանք ելի հանդիպենք եւ շատ շնորհակալ ենք։ Շնորհակալություն ձեզ, ստեղծում։